Կապանի Դավիթ Բեկ թաղամասի ակումբ գրադարանն այսօր մարդաշատ էր։ Բացի գրադարանի մշտական այցելուներից, այստեղ էին Կապանի Ալեքսանդր Շիրմազադեի անվան դրամատիկական թատրոնի դերասանները։ Այսօր սակայն նրանք չէին խաղում, նրանց բաժին էր հասել հանդիսատեսի աթոռը։ Միջոցառումը նվիրված էր կանանց միամսյակին, օրվա հերոսուհին էլ Կապանի թատրոնի տաղանդավոր դերասանուհի Գայանե Պողոսյանն էր։ Ավագ գրադարանավարուհի Նաիրա Բեգլարյանը դերասանուհուն ներկայացրեց գրեթե բոլոր կողմերով՝ կին, մայր, արդեն տատիկ, որպես գործընկեր և որ ամենակարևորն է, որպես մարդ։ Ինչ աշխատանքի ձեռնամուխ է լինում Գայանեն, այն կատարում է մեծ սիրով ու նվիրվածությամբ և միջևերջ ձգտում է հասնել իր սկսած գործը։ Համբերատար ու մանրակրկիտ աշխատանքի արդյունքում ստեղծած գեղեցիկ երի գաղափարները, որը մենք ներկայացնում ենք այստեղ ձեր հիշադրությանը, նրա մոտ ծնվում են անսպասելի և անմիջապես սկսում է այդ գաղափարները կյանքի կոչել։ Գայանեն արվեստում ապրող արվեստի մարդ է։ Այսօր նա կարող է սովորել դաշնամուր նվագել, վաղը նկարել, մյուս օրը իր ձեռքի աշխատանքներով զարմացնել բոլորին։ Գայանեն մի անձնավորություն է, որին կյանքը ստիպել է լուռ ու մունջ տոկալ իր անձնական նեղություններն ու ոգսերը և դրանք երբեք չփաթաթել ուրիշների վրա։ Տեսանյութի միջոցով էլ ներկաները ծանոթացան Գայանե Պողոսյանի անցած մասնագիտական ուղին։ Կապանի թատրոնում դերասանուհին առաջին անգամ խաղաց տաքսի-տաքսի ներկայացման մեջ, հիշեցրեց նրա խաղընկերուհին Նատալիա Բաղդասարյանը։ Երբ Գայանեն եկավ թատրոն, մի փոքրիկ աղջնակ էր, նոր ավարտած ստուդիան, վախվորած աչուկներով, ինչքան էլ ասեն, ուժեղ էր, հիմա է ուժեղ, այն ժամանակ ուժեղ չէր, այն ժամանակ փոքրիկ աղջնակ էր, վախվորած աչքերով, հուզվում էր և վախենում էր ամեն ինչից։ Առաջին դերը, որ ներմուծվեց, դա տաքսի-տաքսի մեջ էր, Ադելայիդա էր, մտնում իսկ ես քարտուղարուհի էր։ Դուք պատկերացրեք նրա հուզված վիճակը, որ ասաց, ինչ լավ է քո դերը իմը չի, հիշում ես, ասաց ինչու, ասաց ես այդպես չէի կարող, հանդիսատես ինձ չէր սիրի, ասաց ես ժամանակ է գալու, ինձ հանդիսատեսը սիրում է ամենավատ դերի պարագայում անգամ, ու այդ օրերին մենք գնացել ենք հյուրախաղերի, հյուրախաղերի ժամանակ Գայանեն բացվեց 120%-ով, շատ նուրբ հոգուտ էր, ինձ համար ճանաչելի իհարկե, ոչ բոլորի համար։ Շատ խոցելի, մի փոքրիկ բանից կարող է վիրավորվեր, հիմա էլ է այդպես, ուղղակի արդեն ուժեղ է ցույց չի տալիս, դե ժամանակ հուզվում էր ու լաց էր լինում։ Եվ այդպես Ադելայիդից հետո մտավ բախտավոր մարդիկ, էլի հարսեր և այդպես շարունակական դերեր, փոքրիկ էպիզոդներ, հետո դառան գլխավոր դերեր։ Շատ շնորհալի դերասանուհի է մեր Գայանը, շատ ներքին հուզական աշխարհով։ Նրա դևիզը ինքը չգիտեմ դա իր մեջ ֆիքսել է թե չէ, բայց ես հասկացել եմ այսպես, որ ինչ ուզում է լինես, պետք է լավը լինես։ Իրենց կարծիքներով կիսվեցին նաև դերասանուհու մյուս խաղընկերները։ Գայանեն բոլորի համար սիրելի էր ու հարազատ։ Խոսեմ նրա մարդ տեսակի մասին։ Գայանե ծանոթացանք թատրոնում, ինքը աշխատում էր, հետո որոշ ժամանակ հետո դուրս եկավ թատրոնից, գտնվում էր, չգիտեմ, Ռուսաստանում, հա, երևի երեխեքին էր մեծացնում, ինչպես աղջիկը ասեց, թողնելով իր մասնագիտությունը։ Ծանոթացանք ներկայացումից անմիջապես հետո, նստած փորձասենյակում, մտավ Գայանեն ու միանգամից, վայ, ուտեմ, ես էլ ուղղակի… Շնորհավորելու էր, ներկայացումից հետո դերասանուհին շնորհավորել։ Ուտես ծանոթացանք, բայց հետո նեց եղավ, երբ որ ավելի սենց մտերմացանք իրար հետ, պարզվեց, որ ես փոքր ժամանակ շատ եմ եղել Գայանեից տան, խաղացել եմ իր աղջկա հետ, ինչ արած որը ելույթ են ունենում, ու դարձանք շատ մտերիմ ընկերը։ Իրա դերասանական կարողությունները մեծ է և շատ անմիջական է խաղում, ինքը զգում է, ասենք, խաղալուց ինքը դա ապրում է, իսկ որպես մարդ ինքը շատ պատրաստական է օգնելու ընկածին, նեղության մեջ, հենց արժեքներ ունի, բավականին դավ արժեքներ ունի մարդկային որպես մարդ տեսակը, հենց որ ես ուրախ եմ, որ իրա հետ մտերիմ եմ, որ ինքը նորից մեզ հետ է և ցանկանում եմ նորամոր դերեր, մեծ ասպարեզ իրա համար։ Հմուտ ձեռքեր ունի Գայանե Պողոսյանը, նրա ձեռքի աշխատանքները ցուցադրվել էին գրադարանում։ Սիրում է երգել, հիմա էլ դաշնամուր նվագել է սովորում, դա իր բաղձալի երազանքներից մեկն է։ Քանի որ արդեն նվագում է, ներկաների խնդրանքով մի փոքրիկ հատված նվագեց իմ սիրելի Քնքուշ Գոզալ երգից։
Ասում է դեռ լավ չեմ նվագում, բացի այդ դաշնամուրի նոտաներից մեկն էլ փչացել է, բայց խոստացավ առաջիկայում նվագել բոլորի համար, այն թե ինչպես Կապանի թատրոնն ընդունեց նրան, մինչև հիմա էլ հիշում է։ 29-30 տարի սրանց առաջ ես եկա թատրոն, եկա Կապանի թատրոն, իսկապես փոքրիկ աղջնակ, իսկապես վախենում էի ամեն ինչից, մտա այնպիսի մի կոլեկտիվ, որտեղ բոլորը սիրում էին իրա։ Դա մի հրաշք բան էր, ես այնպես սիրահարվեցի իմ ընկերներին, որ մինչև այսօր ուշքի չեմ գալիս, իրանք կասեմ, որ ես դա ճիշտ եմ ասում, ես այնպես սիրեցի իմ ընկերներին, որովհետև ես տեսնում էի, որ այստեղ կասեր, պատերազմ անցանք իրար հետ, հետո ես գնացի ուրիշ պետություն, բայց նորից վերադարձա, որովհետև չէի կարող չվերադառնա, հա, կապը միշտ կար, այո, բայց ես գնացել եմ, ոչ թե լքել եմ իմ ընկերներին, այլ բոլորս գիտեք, որ կյանքում լինում են այնպիսի բաներ, որ դու ստիպված ես լինում գնալ, բայց միևնույն է, ես միշտ իրանց հետ եմ եղել, ես միշտ ձգտել եմ այստեղ, ես կարող եմ այնտեղ իմ կյանքը ստեղծել, գուցե ավելի ուրիշ, չգիտեմ, գուցե լավ, գուցե վատ, կարևոր չէ, կարող էի, բայց չէի կարող առանց իմ թատրոնի, առանց իմ ընկերների, ես ձեզ շատ եմ սիրում։ Հնչեցին նաև երգեր, դաշնամուրային այլ կատարումներ։ Վերջում Գայանե Պողոսյանը շնորհակալություն հայտնեց իր ընկերներին ու կազմակերպիչներին այս անմոռանալի պահերի համար։